Emmanuel Macron a cité les paroles Emmanuel Macron-ը մեջբերեց Ալբեր Կամյուի խոսքերը, թե իմ հայրենիքը ֆրանսերենն է։ Դուք ինչ կասեք, ինչու պետք է ֆրանսերեն սովորել։ Իհարկե, այն պետք է սովորել։ Ինչու՞։ Ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպությունում ամեն ինչի զատ ֆրանսերենն է, որ մեզ միավորում է։ Օրինակ, երիտասարդները, որոնք չգիտեին ֆրանսերեն, արդեն հետաքրքրված են ֆրանսերենով եւ սովորում են։ Սա արդեն մեծ ձեռքբերում է։ Ահա, սա է մշակույթը։ Այն պետք է սովորել, իմանալ եւ ֆրանսերենով պետք է ապրել։ Սա է նաեւ ապրել միասինը։ Որն է ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպության ամենաուժեղ կողմը։ Ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպության երկու ոտքերը, որոնց վրա հաստատուն կանգնած է մշակույթն է ու քաղաքականությունը, սա ընտրություն է, հնարավոր է ունենալ տարբեր խնդիրներ միջազգային, տարածքային, քաղաքական, հումանիտար, որոնք կարող են բերել իրենց հետ մշակույթների տարբերությունները։ Սա է ֆրանկոֆոնիայի մեծ ձեռքբերումը։ On a parlé de la diversité, donc Monsieur le Président, խոսեցինք տարբերություններից, պարոն նախագահ։ Հայաստան-Մադագասկար հարաբերությունները սկսվել են 1953-ից։ Ինչ կարող եք ասել, ինչպիսին են մեր հարաբերությունները եղել մինչև օրս եւ ինչպիսին կլինեն այս գագաթնաժողովից հետո։ Après ce sommet. Oui, oui, tout à fait. Ça fait quand même 25 ans que Արդեն կլինի 25 տարի, ինչ մեր երկրները դիվանագիտական հարաբերություններ ունեն միմյանց հետ, եւ մեր ցանկությունն է եւս ապրել միասինը։ Այս 25 տարվա հարաբերությունները զարգացնելու հետ կապված կարող եմ ասել, որ մենք ուզում ենք զարգացնել մեր սոցիալ-տնտեսական մշակութային կապերը։ Մենք պատրաստ ենք մեր երկրում հյուրընկալել հանրային եւ անհատական ներդրումները։ Մադագասկարը մի երկիր է, որ Հայաստանի հետ կարող է շատ լավ գործակցել, օրինակ էլեկտրաէներգիայի ոլորտում, եւ առավել եւս հիմա մենք այդ ոլորտում անցումային փուլում ենք։ Comment vous avez trouvé l'Arménie ici? Ինչպեսին է Հայաստանը ձեզ համար? Հիանալի է, աներևակայելի երկիր է։ Դուք կարողացել եք պահպանել ձեր մշակույթը, անգամ սփռված լինելով ամբողջ աշխարհով մեկ։ Emma dernière demande plutôt. Եվ իմ վերջին հարցը։ Ես իմ բոլոր հյուրերին խնդրում եմ բացահայտել մի հետաքրքիր բառ ֆրանսերենով։ Դուք հնարավորություն ունեք դա անել մեր հերոստատիտողների համար։ Qu'est-ce qui vous fera plaisir? C'est la fraternité. Որը ձեզ դուր կգա ավելի շատ, կարծում եմ եղբայրությունը։ Դա այն հզոր բառն է, որն արտահայտում է միասին ապրելու կամքը։ Եղբայրություն նշանակում է ընդունել մյուսների տարբերությունը։ Սա դոգմա չէ, այն զարգացող մի երևույթ է, որը նաև նշանակում է կանգնել քո նախնիների առաջ։ Եղբայրությունն է, որ կապում է մեզ բոլորիս։ Եղբայրությունը մեր երկու երկրների միջև, Հայաստանի ու Մադագասկարի միջև, ամբողջ աշխարհի։ Ձեր ուղերձը հայերին։ Voilà, nous sommes très contents d'être vous nous avez accueilli vraiment en tant que frère. Մենք շատ ուրախ ենք այստեղ լինելու համար։ Դուք մեզ իսկապես պատվով ու եղբայրաբար ընդունեցիք, եւ Մադագասկարն ավարտեց իր նախագահությունն ու այն փոխանցեց Հայաստանին։ Ես հաստատում եմ, որ մեր դիրքը բնավել տխրությամբ չենք լքում։ Շատ մեծ հաճույքով ենք փոխանցում մեր եղբայր պետությանն ու Հայաստանին բարի ընթացք մաղթում։ Merci beaucoup monsieur le président. C'est moi, je vous remercie.